Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գյուլնար Ղարաբաղլին է։ Ադրբեջանը նախատեսում է մինչև 2027 թվականը կրկնապատկել գազի արտահանումը Եվրոպա։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարել է հարավային գազային միջանցքի խորհրդատվական խորհրդի շրջանակներում 9-րդ և կանաչ էներգետիկայի հարցով խորհրդատվական խորհրդի առաջին նախարարական նիստի ժամանակ։ Դա հնարավոր է, քանի որ մենք դրա համար ռեսուրսներ ունենք։ Մենք ունենք փոխադարձ քաղաքական կամք և փոխվստահության շատ բարձր մակարդակ, ասել է պետության ղեկավարը։ Նա ընդգծել է, որ հարավային գազային միջանցք նախագծի հաջող իրականացման կարևոր գործոններից մեկը ի լրումն տեխնիկական, երբեմն էլ քաղաքական խնդիրների, որոնք լուծում են պահանջում փոխադարձ վստահության բարձր մակարդակն է։ Ես դա նույնիսկ անվանեի փոխադարձ համերաշխություն, երբ մենք անմիջապես տեսնում ենք, որ ինչ որ մեկը աջակցության կարիք ունի, հավելել է նախագահ Իլհամ Ալիևը։ Աշխարհը փոխվել է, էներգետիկ անվտանգության հարցերը մեծ կարևորություն են ստացել յուրաքանչյուր երկրի համար։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ասել է հարավային գազային միջանցքի խորհրդատվական խորհրդի 9-րդ և կանաչ էներգետիկայի հարցերով խորհրդատվական խորհրդի առաջին նախարարական նիստի ժամանակ։ Աշխարհում շատ փոփոխություններ են տեղի ունեցել 8-րդ հարավային գազային միջանցքի խորհրդատվական խորհրդից հետո, որը տեղի ունեցավ այստեղ 1 տարի առաջ։ Աշխարհը փոխվել է, էներգետիկ անվտանգության խնդիրները գնալով ավելի են կարևորվում յուրաքանչյուր երկրի համար։ Եվ ինչպես սովորաբար ասում ենք հանդիպումների ժամանակ, էներգետիկ անվտանգությունը իսկապես ազգային անվտանգության խթիր է, ասել է պետության ղեկավարը։ Ադրբեջանի նախագահը ընդգծել է, որ այն ամենը, ինչ արվել է մեր համատեղ ջանքերով, նոր երթուղիների կառուցման և նոր աղբյուրների ներգրավման ուղղությամբ, այժմ շատ ավելի անհրաժեշտ է թվում, քան երբևէ։ Եվ լավ է, որ մենք ամեն ինչ արեցինք ժամանակին, թեև հարավային գազային միջանցք նախագծի իրականացման հարցում որոշակի ձգձգումներ եղան, բայց ընդհանուր առմամբ մենք ուղղակի շատ շահագրգռված էինք այս նախագիծը հնարավորինս շուտ ավարտին հասցնել, իսկ հիմա, ի դեպ, արդեն խոսում ենք ընդլայնման մասին։ Հարավային գազային միջանցքը բացվել է ընդամենը 2 տարի առաջ, բայց այսօր մենք խոսում ենք թանապի 16-ից 32 միլիարդ խորանատ մետրի և թափի 10-ից 20 խորանատ մետրի ընդլայնման մասին, հավելել է պետության ղեկավարը։ 2022 թվականին մենք բախվում ենք էներգետիկ աննախադեպ մարտահրավերներին, գազի պակաս կամ մաչելի աղբյուրների բացակայություն, գների անկայունություն, շուկայի տուրբուլենտություն։ Այս մարտահրավերները պահանջում են համապարփակ քաղաքականություն և կանոնակարգումներ։ Այս մասին հայտարել է Ռումինիայի նախագահ Կլաուզ Ռոհանիսը, ելույթ ունենալով հարավային գազային միջանցքի խորհրդատվական խորհրդի 9-րդ և կանաչ էներգետիկայի հարցով խորհրդատվական խորհրդի առաջին նախարարական հանդիպմանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից եվրոպական շուկա Կասպյան գազի մատակարման երաշխիքները լարված պահին շուկաների համար ապահովել են խիստ անհրաժեշտ կայունություն և կանխատեսելիություն, հայտարարել է Կլաուզ Յոհանիսը։ Միացյալ Նահանգները մտադիր է խորացնել համագործակցությունը Ադրբեջանի հետ։ Այս մասին Բաքվում ասել է ԱՄՆ Պետքարտուղարի էներգետիկ դիվանագիտության հարցերով տեղակալի խորհրդական Լաուրա Լոհմանը, ելույթ ունենալով հարավային գազային միջանցքի խորհրդատվական խորհրդում։ Նա նշել է, որ նախագահ Ջոզեֆ Բայդենը աջակցում է Կասպի ծովից Եվրոպա գազի արտահանմանը։ ԱՄՆ-ն աջակցել և կշարունակի աջակցել հարավային գազային միջանցք նախագծին, ապահովելու եվրոպացի գործընկերների էներգետիկ անվտանգությունը։ Հարավային գազային միջանցքը շատ կարևոր նախագիծ է Եվրոպայի համար, և Ադրբեջանը առաջատար դեր ունի աշխարհամասի էներգետիկ անվտանգության ապահովման գործում։ Սակայն հարավային գազային միջանցքը կարևոր դեր է խաղում Եվրոպայի ոչ միայն էներգետիկ, այլև քաղաքական անվտանգության ամրապնդման գործում։ Այս նախագիծը համագործակցության հնարավորություններ է ստեղծում բազմաթիվ երկրների միջև, ինչը ապահովում է տնտեսական աճ։ ԱՄՆ-ը կշարունակի աջակցել Կասպի ծովում արդյունանվող բնական գազի Եվրոպա փոխադրմանը և օգնել Ադրբեջանին, ընդգծել է Լաուրա Լոհմանը։ Բաքվում Ադրբեջանի և Նիդերլանդերի միջև քաղաքական խորհրդակցություններ կկայանան։ Այս մասին հայտարել է արտաքին գործերի փոխնախարար Էլնուր Մամեդովը, Նիդերլանդերի արտաքին գործերի նախարարության քաղաքական հարցերով գլխավոր տնօրենի տեղակալ Էրիկա Շուտենի հետ հանդիպմանը։ Կողմերը պայմանավորվել են, որ այս տարի նախատեսված քաղաքական խորհրդակցությունների հաջորդ փուլը կանցկացվի մոտ ժամանակներս Բաքվում։ Չնայած ցուրտ եղանակային պայմաններին, Խանքենի Լաչին ճանապարհին Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոների հանքավայրերի ապօրինի շահգործման դեմ բողոքիակցիան շարունակվում է արդեն 54 օր։ Էկոակտիվիստները ճանապարհի երկու կողմերում ադրբեջաներեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով գրված պաստաններ են բարձրացնում և կարգախոսներ են վանկարկում։ Ակցիայի մասնակիցների պահանջները մնում են անփոփոխ։ ԵԱԿ-ի մշտական խորհրդի նիստում բարձրացվել է Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա զինված հարձակման հարցը։
Նիատում 52 պատվիրակություն հետ դատապարտել են հարցակումը, ցավակցություն հայտնել զոհված Ադրբեջանի քաղաքացու տանիքին եւ կոչ արել շտաբ հետաքննել միջադեպը։ Եակում Ադրբեջանի մշտական ներկայացուցիչ Դեսպան Ռովշան Սադակբեյլին սոցիալական ցանցի իր միկրոբլոգում շնորհակալություն է հայտնել այդ պատվիրակություններին։ Ռուսաստանը աջակցում է Հարավային Կովկասում տնտեսական և տրանսպորտային հարաբերությունների բացմանը։ Այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Ալմաթիում Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի շրջանակներում կայացած հանդիպան ժամանակ։ Մենք անվանաբար աջակցում ենք Անդրկովկասում տնտեսական և տրանսպորտային հարաբերությունների բացմանը։ Կարևոր ենք համարում Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների կողմից ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ապահովումը, ասել է Միշուստինը։ Նա հավելել է, որ նոր տրանսպորտային և ենթակառուցվածքային ուղիների ստեղծումը համապատասխանում է տարածաշրջանի պետությունների շահերին։ Թուրքիայի Կարս քաղաքում զմերային զորավարժություններ 2022-ի ժամանակ ադրբեջանցի զինծառայողները ճշգրտությամբ խոցել են պայմանական թիրախները։ Այս մասին հայտնում է Անադոլու գործակալությունը։ Զորավարժությունների ընթացքում հիմնական ուշադրությունը դարձվել է լավ համակարգված գործողությունների ապահովմանը, զորքերի հաղորդակցման հնարավորությունների կատարելագործմանը։ Պայմանական թիրախները խոցելու համար օգտագործվել են նաև անօթաչու թռչող սարքեր։ Զորավարժություններին հետևել են Թուրքիայի, Ադրբեջանի և Վրաստանի պաշտպանության նախարարներ Հուլուսի Աքարը, Զաքիր Հասանովը և Ջուանշեր Բուրչուլաձեն։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում առանձին վայրերում ժամանակ առ ժամանակ սպասվում է տեղումներ։ Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 2-4, ցերեկը մինչև 6 աստիճան։ Ադրբեջանի շրջաներում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, լեռնային ու նախալեռնային շրջաներում ձյուն։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 0-5, ցերեկը 5-8 աստիճան։ Լեռներում գիշերը 7-12, ցերեկը 2-7 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդում 1-5 աստիճան ցուրտ։ Աղդամում, Ֆիզլում 1-5, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբադլում 1-2 աստիճան տաքություն, Լաչինում և Քելբաջարում 3-5 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM